առաջ մի դասավորի ով որտեղ անցնում։ Գերանուշին կարծիքով շատ նայեք, այո, այսպես հավատում եմ որոնք առաջացնել, որ ոչ թե չզարվի առաջացնել։ Կարգ ես նրան։ Ռիթմը դուի կոր։ Դու տնորին ասել ես դա չի կրկնվի։ Այդ ամեն ինչ դու այդ գալիս ես քո աչքի առաջ, ասում ես չեմ արել, всё, չեմ անում։ Դրա համար եմ ասում, ասես ես կատաղա սպասում ես հանդերձ, ինքնասիրություն դրել ես մի կողմ ու նայում ես։ Давай, это. Կներես միամի տեղը։ Նայի վրան ջղայնացած։ Ա ոչինչ։ Անցած լինի։ Հատ եկեք ջոկատների հետ խոսանք, բավական տենանք իրանք ինչ են անում, ով ում սիրում, ով ում չսիրում, ես չեմ իմ անում։ Կանաչներ բարև։ Ոայ, ո՞նց եք։ Լավ եք։ Դուք ո՞նց եք սիրում մնացած ջոկատները։ Արուստային մենք չենք սիրում։ Հա՞։ Արուստան։ Այսքան ջոկատ կա մենակ արուստային չենք։ Մենք էլ դերիների երևի չենք սիրում, մենք բալետ ենք։ Այսա բացայտվում է, էլի քիչ-քիչ, ոչ մեկի չեն սիրում բացիլը։ Իսկ դուք բարի կերպարներ եք, թե չար։ Մենք հայտերս բարի չենք։ Նայեցի։ Տեսնենք կարմիրները ինչ կասեն։ Կարմիրներ բարև ձեզ։ Ո՞նց եք։ Շատ լավ։ Լավ, դուք առնյուս դեր եք։ Այո։ Ա, չարեն եք, էլի մեջներին։ Ամենից ամեն լավ կերպարներ։ Ա, ոչ մեկ ձեր մասին լավան չի ասել։ Սաղը լավ է ասել, էլի քուզում։ Այո, դուք եք մեր արքաները, արքաները բոլորն են ասում։ Այո։ Դրանից մի հատ էլի բարձր։ Լավ, լավ, ռեժիսորը եկա, թրայես։ Ինձ վերջի սեղանը, թրայես։ Ահա, գնա։ Եվ ջան, մենք պատմում ենք կերպարի մասին։ Իմ կերպարը ամենահետաքրքիր կերպարներից մեկն է ինձ համար, չեմ շատ անկեղծ։ Ասեմ, ես ջոկատավար ընկերանայինն եմ, ով սիրում է ու շատ է սիրում ինչ որ մի տղայի, բայց չեմ կարող ասելու, ինքներդ կտեսնեք։ Այո, պետք չի, ու ոչ թե սիրում է, այ գժի պես է սիրում, ու ինձ թվում է այդ սերը ձեզ շատ կհետաքրքրի։ Մի քիչ հիստերիկ, մի քիչ գժոտ բաներ ունի։ Ես նա չէ, շատ բաներ կանեք մի հատ։ Ես ջոկատավար ընկերանահիտն եմ։ Դերիններից, ով շատ սիրում ջոկատավարներից մեկին, ոչ թե սիրում այն գժվում, ու ինձ թվում է հեռուստատի տողին շատ կհետաքրքրի, թե իր ասերը ոնց արտահայտում։ Իրան գժվում է, գժվում է, այնքան եմ գժվում, որ այսպես ցիկեր եմ ունենում։ Ինքը շատ հետաքրքիր բան է ասում։ Մի սպասին, ջան։ Մեր տրիո ստուդիայի արվեստական ղեկավար Հայկ Գրիգորյանն էլ այստեղ։ Ես իրան անընդհատ ասում եմ, ինչ խոսայինք անընդհատ չի խոսում։ Մի բան ասա վերջապես, պարոն Գրիգորյան։ Ես Գիդոն Ջունջի ախպեր։ Բայց Ջունջի Գիդոնը։ Լավ։ Հիմա ես գիտեմ, որ սցենարին աշխատանքներն է գնում։ Մի հատ մտնենք մի քիչ խանգարենք, էլ շատ քիչ։ Նայեք, նստած տանջում։ Ստացվում է։ Հա, մենք սենար ենք գերում։
Ամբողջ օրը տանջում եք սցենարի վրա, ոնց որ։ Ոչ մի այս սցենարի։ Իսկ ոնց անթանում ընթանուր։ Ընտիր։ Ամեն ինչ շատ լավ է։ Խափենք։ Դավայ։ Ամեն ինչ շատ լավ է։ Շատ գլատք է գնում ամեն ինչ, ոչ ընդհանրապես խնդիրներ չենք ունենում, նորմալ քնում զարթնում ենք, շատ ուրախ, բավարար հոգնած չենք, ամեն ինչ 14 ժամ քնում ենք, 14 ժամ օրը քնում ենք, իդեալական պայմաններ։ Այդպես ասում եի, չէ՞։ Շատ ուժեղ աշխատանքային պայմաններ ենք մեր համար ստեղծել, որ սենց բոլորը սենց հանգիստ իրենց համար հանգստանում են։ Եկել ենք հանգստանալու։ Դել Հայկոն եկավ։ Արա որ դե եթե մենes Հայկոնը տե ապեմ, այս տարածքում մի հատ Հայկո պետքա լինի։ Գնա, գնա։ Գնա, գնա։ Գերկոլ, հələ մեզ նայեք։ Մեր դեմքերին տարբեր գույներով պաստաներ են գծած։ Իսկ Ալեքսիկը հաստատ այդքան պաստա չունի։ Հիմա իմ կողքին է Հակոբը, ով ձեզ կներկայացնի իր կերպարի մասին։ Մի փոքր պատմի քո կերպարի մասին, ինչ ես անում դու երեխաների հետ։ Երեխաների հետ ոչ մի բան չեմ անում բնականաբար, բայց Հակոբը անում է լիքը բան երեխաների համար։ Հակոբը ամսելի ժողովրդավարն է երեխաների կողմից, որտեղ ինք համանային ամենաօրնական, ամենասիրուն, ամենաբարի։ Կերպարը անընդհատ օրինակաձառում երեխեքին, ինքը ցույց է տալիս ինչն է ճիշտ, թողում երբեք անեն սխալ, ինքը ոչինչ չի անում, սխալ։ Երբարի շատ սիրել եմ։ Այնպես որ սպասեք, հաստատ պետքա վերջում մեր որոշ եք։ Սպասեք, ազերը բրձնեք։ Նա, որ նկարեք, որ նայեք, որ նայեք։ Գժվում եմ քո համար, նայ։ Ճակատավարները նորմալ է։ Հիմա տեսնենք ինչ դեր ունի այստեղ Տաթևը։ Դե կարծում եմ դերի մասին շատ շուտ է դեռ խոսել ու արդեն հանրությանը ներկայացնի։ Դե մի քի էսքան ասած պատմենք, որ հետո նայեն տեսնեն ինչ անեն։ Հավանաբար գլամուր աղջիկա կերպար, ով ապրում է Instagram-ով։ Իրական կյանքում նման էլ է։ Չէ, Մարիամ Ալեքսանյանը իրական կյանքում այդքան էլ Instagram-ով չի ապրում, այս աղջիկը ամեն ինչով է, ամեն ինչ է Instagram-ում ցուցադրում։ Լավ կերպար է, շատ հավես, հումորային, մի քիչ ունի ծիծաղալու կտորներ, մի քիչ չէ, շատ ունի ծիծաղալու կտորներ։ Ոս կարա ժողովրդավարը ծիծաղալու կտորներ չունեն։ Հա, իրականը մնալ այդքան երեխաների մեջ։ Հա։ Այդպես, ինչ ասեմ, շարունակությունը չեմ ուզում պատմել, անկեղծ ասած մենք էլ շարունակությունը չգիտենք։ Եթե հատուկ չեն ասում, որ իրանք էլ չպատմեն։ Հա, մենք էլ սպասենք։ Շատ շնորհակալություն, որ իմ դերը վստահել են ինձ։ Շատ ուրախ եմ, որ նկարում եմ։ Ձեռի չասնեմ, ցույց տես այլ երևում է։ Հա, լավ, կարծե դու օպերատոր պաստանովչի։ Նայք, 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 մեղուն նայք, այ։ Հիմա ինչ անեմ։ Վերջ չեմ, վեր։ Այսօր ի՞նչ լավ թռավ հետ եկավ։ Հա, ինչ այ ասում։ Գխի տա, հայ, գխի տա, հայ, չի կարի, ուրիշ տեղ արա գնում, չի կարի, վայ, վայ։ Գժվում եմ Վահագի համար, հենա դիմաց է նստած, ա։ Սիրում եմ քեզ։ Ես Վահագը կյանքսա։ Իսկ արդեն մեծ է երեխաների հետ, այսինքն ջոկատավարների հետ, թե Բորիսի, թե Եվայի, դա Եվան իմ ընկերուհիներից է եղել մինչև այստեղ նկարահանվելը։ Բորիսին կրվել են, էլի չի խոսել։ Բորիսին չեմ ճանաչել, ուզում եմ ասել Գորիսին։ Գոշի։ Գորիսին, Գոշին, չեմ ճանաչել, այստեղ ենք ճանաչել։ Շատ-շատ լավ տղաներ են ու շատ համախմբված ամեն օր։ Գորիսը եւ Գոշը։ Գոշը Բորիս, ճիշտ Բորիս, պետք է ասեմ Գոշը, ճիշտ Գորիս։ Շատ լավ ժամանակ ենք անցկացնում, երբևիցե մեկ վարկյան չենք ունենում տխրելու կամ ինչ որ չգիտեմ, այլ ուրիշ մտքեր ունենալու։ Հիանալի ժամանակ ենք անցկացնում, Հայկ ջան, այսքան ինչ։ Չեն եկել նկար, հա չեն եկել նկարվելու, եկել են հիանալի ժամանակ։ Եկել են հիանալի ժամանակ անցկացնելու, լավ աշխատելու, լավ դրամատրություն փոխանցելու ձեզ էկրաններից այն կողմ։ Հուսով եմ կտեսնեք, ձեզ դուր կգա մեր կատարած աշխատանքը, եթե մի քանի թերացումներ լինեն։ Ես կնեմ անասեմ։ Ես վստահ եմ։
չէ։ Ես վստահ եմ, որ ձեր ջոկատավորներից ինչ-որ մեկին սիրելու են, ինչ-որ մեկին չտես կերպարները, հա։ Չեմ ուզում բարձրաձայնել ու սցենարի սցենարական ինչ-որ բաներ պատմել։ Ոչ, ամեն ինչ կիմանաք, երբ որ դիտեք, սպասեք սիրելիները, սպասեք, կդիտեք, կքննադատեք, հուսով եմ նաև կոգևորեք մեզ։ Մենք էլ շատ ուրախ կկարդանք բոլորիդ մեկնաբանությունները, կհետևենք ամբողջ ընթացքին։ Սիրում եմ ձեզ, Մարիամ Ալեքսանյան, ձեր։ Ամենաշատը ստեղ նկարահանող ազդակազմն է տանջվում։ Այդ ես էց է կարդում։ Ենը խանգարողն է հետելիս միշտ են, նայք։ Հանգարողն է միշտ։ Աշկանգարողն է միշտ։ Ուրեմն աշխարհի ամենավատ սաստավն է, ոչ նկարել գիտեն, ոչ դերասանի հետ աշխատելու ձև գիտեն, արա ուժերս չպցնում եմ գնում արա։ Շատ արագ վերցնում ենք հարցազրույց։ Ինչ է անում Կարոն ճամբարում, հնչում էլ այդ գրոպումս հարցազրույց, դա փոխանցեք հետո էլի։ Ես ծրագրովների հարցեր ինչ են պատ։ Ես ծրագրով չեմ, ես բլոգեր եմ։ Առավել եմ ես, դուք ձեր սայտերով վատ բաներ եք գրում։ Ես իմ սայտում վատ բաներ չգրում եմ այս ժամանակ, մեզ ձեր կուբարը վատ մեկ են ինչ եկա։ Ես… Խնդրում եմ… Խնդրում եմ էլի… Մեզ խնդրում եմ էլի հարցեր ինչ եկա։ Այդ հիմա չի ուզում ինքը մեր փոսա, փողը փոխանցա շի, դրա համար սաղկենց են անում, լրաբրորին են գպլում, բայց… Hey, no, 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 no,